Մեն գերության անունով Հայա եւ մենք այդ անվանումը ընտրել ենք Ամասիա ճամփորդելուց, քանի որ Ամասիայի բնապատկերը ունեն տարբեր երանգներ, որոնք բնորոշ են օխրայի պիգմենտին։ Իմանալով արվեստի խնդիրները, պատկերացնելով խնդիրները սոցիալական որ կան շրակի մարզում, որտեղ մեր հիմնական գործունեությունն է, մենք սկսեցինք ուսումնասիրել, ինչ խնդիր կա բիզնես ոլորտում, որ մենք կարողանանք լուծենք, ու նաև այդ խնդիրը լուծելով լուծել մեր սոցիալական եւ արվեստային խնդիրներ։ Մենք հրավիրեցինք ժամանակակից ոլորտում աշխատող արվեստագետներին, որպեսզի իրար հետ ուսումնասիրենք բուրդը, բրդի հատկությունները եւ իրար հետ մտածենք ապագա ծածկոցների դիզայների մասին։ Մեր գաղափարը զարգացել է 2020 թվականի ամառը եւ Կոլբալաբը ժամանակ Կոլա ունեցել կրեատիվ ինդուստրիայի ծրագրի համար հենց Շիրակի մարզում, որը մեր հետաքրքրության կենտրոնում է եւ մեր սկսնական կետը դա Գյումրի քաղաքն է։ Եվ իմանալով այդ Կոլի մասին մենք մեր գաղափարով դիմեցինք։ Միջև դիմելը Կոլբալաբին մենք ունենք միայն գաղափարը եւ Կոլբալաբի դրամաշնորը օգնեց մեզ, որպեսզի մենք կարողանանք ստեղծենք մեր ապրանքը եւ կարողանանք ձևավորենք մեր կայքը եւ սոցիալական ցանցերը։ Տեքստիլի ոլորտը շատ զարգացած է եղել Հայաստանում սովետական միության ժամանակ եւ վերջի տարիներում շատ արագ տեմպով վերականգնում է այդ ոլորտը։ Եվ ունենք բավականին շատ ու հզոր գործարաններ։ Մենք ընտրեցինք Ամասիայի բրդի գործարանը, քանի որ գործարանի սկզբունքները նաև շատ մոտ են մեր սկզբունքներին եւ մեր տեսլականին։ Մեր ծածկոցները ստեղծելուց մենք օգտագործում ենք բնական բրդի երանգները, նաև ներկված բրդի երանգները։ Օրինակ դեղին գույնը ստանալու համար օգտագործում են կարմիր սոխի կլեպը։ Մենք ժամանակակից արվեստագետների հետ ստեղծում ենք ապրանքներ շուկայի համար եւ հասնելով եկամտաբերության մենք ուղղելու ենք մեր եկամուտի մի մասը անկախ արվեստային ծրագրերի։